Բարևձեզ մեդիա կենտրոնում Ազատ հայրենիք դաշինքի ասուլիսն է, հիշեցնենք, որ մեդիա կենտրոնը պատրաստ է նախընտրական այս փուլում իր հարթակը տրամադրել խորհրդարանական արտահերթ ընտրություններին մասնակցության հայտ ներկայացած բոլոր կուսակցություններին եւ դաշինքներին, եւ այսօր ինչպես նշեցի Ազատ հայրենիք դաշինքն է մեր հյուրը, դաշինքը կներկայացնի իր նախընտրական ծրագիրը եւ ընտրարշավի ժամանակացույցը ներկայացնեմ Ազատ դաշինքի կազմը հայ կառուցողական կուսակցություն նախագահ Անդրեաս Ղուկասյան, Հայաստանի պահպանողական կուսակցություն նախագահ Միքայել Հայրապետյան, ազգային ինքնորոշում միավորում նախագահ Պարույր Հարիկյան, ազգային ժողովրդավարների դաշինք նախագահ Արշակ Սադոյան, Հայաստանի կանաչների կուսակցություն Գևորգ Արզումանյան եւ Արդարություն կուսակցության նախագահ Արթուր Բալոյան։ Շնորհակալություն, որ պատասխանատվություն եք հայտնել ձեր ծրագիրը ներկայացնել։ Պարոն Հարիկյան, թերևս ձեզնից սկսենք, համեցեք։ Ողջունում եմ լրագրողներին եւ մեր ժողովրդին լրագրողների միջոցով։ Մենք հիմնականում հավաքվել ենք այն քաղաքական ուժերի ներկայացուցիչները, որոնք նույնիսկ ամենահուսահատական թվացող պայմաններում տրամադրված են իրենցից կախվածն անել մեր երկիրը ավելի լավը դարձնելու համար։ Այսօր մենք մեր ծրագրերը եւ ժամանակացույցը աշխատանքային կներկայացնենք ընդհանուր գծերով, միակ որոշակի բանը, որի մասին խոսենք, դա ամսի 7-ի միջոցառումն է, սկսվելու է Ծիծեռնակաբերդում, իսկ հիմնականում կարծում եմ, որ հանրությանը ամենից շատ հետաքրքրում է այն, թե ինչը ստիպեց մեզ իմի գալ, առանձին գրանցված, առանձին գործող քաղաքական կազմակերպությունները իրենց պարտքը համարեցին իմի գալ, ամեն մեկը կներկայացնի իր պատկերացումները։ Ես պահպանելով մեր նախընտրական ցուցակի հերթականությունը նախ ձայնը կտամ խոսափողը կփոխանցեմ պահպանողական կուսակցության նախագահ Միքայել Հայրապետյանին, նա մեր կողմից նախանշվում է որպես ազգային ժողովի նախագահի մեր տեխնատուն, այնուհետև հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանին, ով մեր կողմից ընկալվում է, նույնպես նախանշվում է մեր փաստաթղթերում նաև որպես Ազատ հայրենիք դաշինքի վարչապետի տեխնատու, այնուհետև մյուս գործընկերներին կներկայացնեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք առաջին հերթին գնում ենք ոչ թե ընտրությունների մեր պետությունը, այլ մեր պետությունը թավալգլոր գնում է դեպի քաոս, դեպի նոր Ալեքսանդրապոլի պայմանագիր։ Եվ մեր դաշինքով ներկայանալը այդ քաոսի համար արգելապատնեշ լինելն է լինելու թերևս առաջին հերթին։ Գալու է մի պահ, երբ որ այնպիսի խայտառակ վիճակում ենք լինելու, ինչպիսին էինք 1920 թվականի նոյեմբերի վերջին, երբ շունը տիրոջը չէր ճանաչում, երբ դարձյալ մեծ խաղացողները գերակա շահեր ունեն այստեղ, եւ դարձյալ երկու միջազգային խուլիգանները, Ռուսաստանը եւ Թուրքիան, համաշխարհային կարծիքը զանց առնելով կիսեցին մեր տարածաշրջանը։ Այնպես որ իհարկե Անդրեաս Ղուկասյանը ամենայն հավանականությամբ մեր ծրագրերը կներկայացնի, բայց այդ ծրագրերից առաջ նախ պետք է հայրենիք ունենալ, հայրենիքը չկորցնել։ Իհարկե այսօր բոլորն ասում են անվտանգային խնդիրներ կան, դա լրջագույնն է, իբրև թե, բայց այն ազգերը, ես մեծի խոսք եմ կրկնում, որոնք անվտանգությունը գերադասում են ազատությունից, կորցնում են երկուսն էլ։ Մենք այսօր կանգնած ենք ազատությունը, որը անհատի համար ազատություն է, իսկ ազգերի համար անկախություն է կորչվում, դա կորցնելու առջև։ Եվ հիմա առաջին հերթին իհարկե ուրախությամբ նշելով, որ մեզ հաջողվեց ընդամենը 5 կուսակցությամբ դաշինք ձևավորել, թեև
հավակնությունները եւ միացում ճճացողները շատ էին։ Մենք պատրաստ էինք բոլորին միանալ, ամենավերջինը լինելով, բայց ստացվեց այն, որ հիմա ընդամենը 5 կուսակցությամբ մի դաշինք կա ամբողջ ընտրապայքարում եւ քաղաքական ռելսերի մասին խոսում ենք հիմնականում երևի թե մենք, որ կյանքը մեզ ապացուցեց, որ Ռուսաստանն ամենևին մեր դաշնակիցը չի եղել եւ չէ, այն ինչ 200 տարի չէր հասկացվում, այս պատերազմը շատ ցցուն պարզեց բոլորիս, եթե քչերն էին, հայ մտավորականներից քչերն էին վերջին 200 տարվա ընթացքում այդ մասին բարձրաձայնում, հետագայում հայ սովետահայ քաղաքալանավորներն էին այդ մասին բարձրաձայնում, հիմա ամբողջ ժողովրդի գիտակցության մեջ է նստած, Ռուսաստանը մեր դաշնակիցը չէ, մեր ապագան արևմտյան քաղաքակրթական համակարգն է, մեզ հարազատ քրիստոնեական քաղաքակրթական համակարգը եւ իշխանության անցնելու դեպքում մենք փոխելու ենք Հայաստանի ռելսերը, այն Հայաստանի, որը երրորդ հանրապետությունն է, որն իր վերջին շրջանն է ապրում, դեռ աղետի միջով անցնելու ենք եւ այդ բոցերի միջից կամ կծնվի չորրորդ հանրապետությունը, այդ խարտիաշ պատանեկիկը կամ մենք որպես ազգ կդառնանք փոքրիկ, բուտաֆորիկ մի կազմավորում ունեցող, որը ժամանակի եւ տեխնիկայի խնդիր է թե երբ կմարի։ Այնպես որ հիմա կենաց մահու կռիվ է լինելու ոչ այս ընտրությունները, իսեր Աստծո։ Դրա համար ես նախ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ կազմակերպել եք սա։ Բարին եմ մաղթում ոչ միայն մեզ, այլ նաեւ քաղաքական մրցապայքարի դուրս եկած բոլոր քաղաքական ուժերին, դաշինքներին եւ կուսակցություններին, մեկ անգամ եւս հավելելով, որ սա ռուսական ընտրություն է այս պահին, այստեղ կատարվողը, պարզապես մեր հայրենիքում է կատարվում եւ մենք անմասն փորձեցինք չմնալ։ Իրական ճակատամարտը արժևում է եւ ոչ այս մրցապայքարում։ Հաջողություն բոլորիս եւ շնորհակալություն ձեզ։ Ստեղծված իրավիճակում բնականաբար հաշվի առնելով մեր հանրության սպասումները, մենք միավորեցինք մեր ուժերը մի քանի կարևոր նպատակներին հասնելու համար։ Շատ կարևոր է Հայաստանի համար վերականգնել անվտանգության համակարգը։ Դա գլխավոր նպատակներից մեկն է։ Բացի այդ, այսօրվա իրավիճակում շատ կարևոր է մեր հանրության հոգևոր անվտանգության ապահովումը։ Այդ նպատակը եւս մեր դաշինքը համարում է առաջնային։ Այդ նպատակների իրականացման համար անհնար է գործել առանց անկախ արտաքին քաղաքականության։ Այսօր բազմաթիվ պետություններ իրենց տարբեր օժանդակությունն են առաջարկում Հայաստանին։ Հայաստանը իր մինչ օրս ընտրված միակողմանի արտաքին քաղաքականության պատճառով ի վիճակի չի իրացնել այն բոլոր հնարավորությունները, որոնք առկա են։ Մենք ընդգծում ենք, որ անկախ արտաքին քաղաքականությունը ճանապարհ է բացում մեր անվտանգության վերականգնման համար, օգտագործելով բոլոր այն հնարավորությունները, որ արդեն առկա են։ Գիտեք, եւ Ֆրանսիայի դիրքորոշումը, եւ ԱՄՆ-ի դիրքորոշումը, եվրոպական շատ պետությունների դիրքորոշումները, որոնք որ ցուցաբերեցին պատրաստակամություն աջակցել Հայաստանին բոլոր ոլորտներում։ Արցախի հանրապետության ճանաչումը դա այն նպատակն է, որը մենք նույնպես առաջ ենք քաշում եւ որը հստակություն է մտցնում մեր պետության դիրքորոշման մեջ այս հարցում։ Արցախի հանրապետության ճանաչումը, Արցախի տարածքային ամբողջականության վերականգնումը դա այն
նախապայմաններն են, որի հիման վրա կարող է հաստատվել խաղաղություն Ադրբեջանի հետ։ Առանց Շուշիի, Ադրութի, Շահումյանի շրջանի հետ վերադարձի հայկական վերահսկողության տակ որևէ խաղաղության տարբերակ հայկական կողմին չի կարող պարտադրվել եւ մենք համախմբելու ենք մեր հանրությունը այս հարցի շուրջ եւս։ Մեր քաղաքացիների համար շատ կարևոր հարց է Հայաստանի տնտեսության ապագան։ Դրա համար տնտեսության կայուն զարգացումը մեր դաշինքի գլխավոր կարևոր նպատակներից մեկն է։ Այդ նպատակը փոխկապակցված է հայրենադարձության իրականացման հետ։ Մեր երկրի ազգային բնական ռեսուրսների արդյունավետ, անվտանգ եւ թափանցիկ օգտագործման հետ։ Մեր երկրում ֆինանսավարկային բարեփոխումների իրականացման հետ եւ հարկային բեռի նվազեցման հետ։ Համայն հայության ուժերի համախմբման հետ այս փոխկապակցված նպատակները մի ամբողջ համալիր են, որոնք մենք դնում ենք մեր առջև երկիրը այս ծանր ճգնաժամից դուրս բերելու համար։ Միշտ եղել են Հայաստանի առջև եւ շարունակում են մնալ ժամանակակից եւ արդյունավետ կրթության համակարգի ներդրում եւ գիտության զարգացում։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո բոլորը հասկացան գիտության դերը, նշանակությունը մեր անվտանգության համար։ Եվ այն բոլոր բացերը, որ այս ոլորտներում տեղի են ունեցել, շատ կարճ ժամանակում հարկավոր է լրացնել։ Ինչպես նաև շատ կարևոր է բոլորի համար հասանելի առողջապահական համակարգի ներդրում։ Մենք հռչակել ենք այս 12 նպատակները, որպես գլխավոր նպատակներ, ինչին հասնելու ձգտելու է ազատ հայրենիք դաշինքը, ինչպես հասնել այդ նպատակներին, դրա մանրամասն ճանապարհային քարտեզը մենք ներկայացնելու ենք հունիսի 7-ին մեր նախընտրական ծրագրում, հրապարակելու ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Այսօր կարող ենք ընդհանուր առմամբ տարբեր ոլորտների մասին խոսել։ Ես կուզենայի կանգ առնեի անվտանգության վերականգնման վրա։ Բոլորիս համար պարզ է, որ խաղաղություն եւ ավելի ճիշտ անվտանգություն խաղաղության դիրքերից տարածաշրջանում, քանի դեռ կա Իլհամ Ալիևի ռեժիմը, քանի դեռ կա Էրդողանի ռեժիմը, տարածաշրջանում ապրող ժողովուրդների համար լինելու է անհասանելի։ Ուստի մենք պիտի հասկանանք, որ մեր անվտանգությունը պետք է լինի ուժի դիրքերից։ Հայկական բանակը պետք է վերակազմակերպվի, վերազինվի, վերապատրաստվի։ Եվ մենք ունենք ճանապարհ, ինչպես դա անել, այդ թվում օգտագործելով միջազգային օժանդակությունը։ Հայկական բանակը պետք է համապատասխանի եվրոպական չափանիշներին եւ ի վիճակի լինի վերականգնել ռազմական բալանսը տարածաշրջանում։ Մեր բանակի հզորությունը պետք է բավարար լինի Ադրբեջանին պարտություն հասցնելու համար եւ բավարար լինի Թուրքիայից հարվածներ կանխելու համար։ Դա կոնկրետ ծրագիր է, որը ենթադրում է ողջ հանրության ներուժը բանակի վերազինման, վերապատրաստման եւ վերակազմակերպման հարցում։ Տնտեսական զարգացումը բնականաբար այն հենարանն է բոլոր խնդիրների հասնելու համար։ Եվ մենք ուսումնասիրելով վերջի տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարբեր կառավարություններին արվող առաջարկները, ամփոփելով դրանք, գտնում ենք, որ այդպիսի լուծում, այդպիսի ծրագիր գոյություն ունի։ Կուզենայի նաև հատուկ նշել Աբել Աղաբեկյանի գիտությունների դոկտորի եւ ակադեմիկոսի կողմից
Հայաստանին բազմաթիվ ծրագրերի առաջարկները, ինչպես վերականգնել Հայաստանի արդյունաբերությունը։ Ամփոփելով այդ ամենը, մենք գտնում ենք, որ Հայաստանում հարկավոր է ստեղծել 8 արդյունաբերական կենտրոններ։ Պետությունը կարող է դրա համար հատկացնել տարածքներ, ստեղծել համապատասխան ինֆրակառուցվածք, հողահատկացումներ անել միջազգային ներդրումներ կատարող կազմակերպություններին, որոնք որ տեխնոլոգիաներ եւ գիտելիք կբերեն Հայաստանի տնտեսություն, պետությունը կապահովի այդ արդյունաբերական կենտրոններում անհրաժեշտ ինֆրակառուցվածքը եւ անհրաժեշտ պայմաններ կստեղծի, որ այդ արդյունաբերական կենտրոնները էֆեկտիվ գործեն։ Ինչպես կազմավորել այդ արդյունաբերական կենտրոնները, այդ հարցի շուրջ հետագայում ավելի մանրամասն կներկայացնենք։ Բայց մեզ համար հասկանալի է, որ այլևս երբեք Հայաստանում արտասահմանյան ներդրումները չպետք է դառնան պետական պաշտոնյաների անձնական հարստացման աղբյուր։ Այս դաշինքում հավաքված մարդիկ երաշխավորում են, որ երբեք որևէ ներդրումներ, որոնք որ Հայաստանում կարվեն, չեն ունենա որպես փայատեր ոչ մեկին, ում դուք ստեղ հիմա տեսնում եք։ Մեր ողջ քաղաքական գործունեությունը տարիներ շարունակ եղել է ձեր աչքի առաջ, եւ մեր սերը առ հայրենիք հայտնի է բոլորին։ Եվ այս վիճակում համախմբվել են այն մարդիկ, ով իսկապես առաջնային են համարում հանրային շահերը եւ երբեք անձնական խնդիրները չեն խառնի պետական կառավարման հետ։ Այդ մի հարցում հանրությունը կարող է լինել վստահ։ Դեռևս այսքանը, ավելի մանրամասն այդ հարցերի պատասխանը կգտնեք մեր ծրագրում։ Մինչ մեր ավակ ընկերոջ Արշակ Սադրյանին խոսքը փոխանցել է, ես ուզում եմ տեղեկացնել մեր հանրությանը, որ բացի նրանից, որ մեր դաշինքը այսօր արկա դաշինքների մեջ ամենաընդգրկուն դաշինքն է, մենք չունենք այլ ընտրական միավոր, որում ընդգրկված լինի 5 քաղաքական ուժ։ Մեր դաշինքը երեք հարստացավ նաև արդարություն կուսակցությամբ, այսինքն մենք երեկվանից եւ այդ որոշումը ընդունվեց մեր դաշինքի ղեկավար մարմնի խորհրդի քվեարկությամբ, երեկվանից արդեն 6 կուսակցություններ ենք եւ թող տարօրինակ չթվա, որ մեզ հետ խորհրդարանական ընտրություններում տեխնատուներով չմասնակցող կուսակցությունը նույնպես դաշինքի անդամ է, որովհետև խորհրդարանական պետական համակարգում բոլորս գիտենք, որ խորհրդարանական ընտրություններով որոշում է ոչ միայն օրենսդիր մարմնի ներկայացուցչականությունը, այլ նաև որոշակի ազդեցություն է ունենում գործադիր մարմնի եւ պետական այլ կառույցների աշխատանքներում։ Շնորհակալություն, պարոն Արշակյան, պարոն Սադոյան, ես ներողություն եմ խնդրում, ես ուզում եի նշել նաև ձեր կազմակերպության անունը, ազգային ժողովրդավարներ դաշինքի նախագահ Արշակ Սադոյան։ Ուրախ եմ, որ կազմակերպել է այսպիսի կարևոր հնարավորություն ներկայացնելու մեր տեսակետները։ Ես ասեմ հետևյալը, իհարկե ամենից առաջ պետք է իրավիճակը գնահատել։ Նախորդներից մնացած ժառանգությունը խիստ աղքատիկ էր եւ անընդունելի այսքան երկար տարիների համար։ Բայց այն, ինչ հետո կատարվեց, ես այլ բացատրություն չունեմ, բացի այսպես ստախոսության, կեղծիքի, հիմարության դուխովի գլխարկ դնելով կործանեցին մեր երկիրը։ Եվ ասեմ ոչ միայն մեր երկիրը, այլ վտանգի տակ է դրված աշխարհի 10 միլիոն հայության ապագան։ Եվ լկտիություն այն աշյանի ասել, որ գրում են իրենց կարգախոս, ապագա կա, ինչ ապագա, խղճուկ կիսագողութային ապագա։ Եթե դա է նկատի ունեմ, այո կա։
Եվ մի քիչ էլ դժվար է հասկանալ ինչ է նշանակում պատիվ ունեմ։ Եվ ես ուզում եմ առանձնապես անդրադառնալ մեր դաշինքի կարգախոսի վրա։ Իսկապես այս երկրին պակասում է ազնվությունը, այն, որ պատասխանատու լինեն, ներկայացնեն ամբողջությամբ իշխանությունները ժողովրդին իրենց բոլոր մոտեցումները, տեսակետը։ Եվ մեր կարգախոսի առաջին կետը դա ազնվությունն է։ Երկրորդ, այն հիմարությունների շարքը, որ մենք տեսանք, սխալների քաոսը, որ մենք տեսանք, բնական է, որ երկրորդում ամենակարևորը պետք է լինի իմաստություն, մտածվածություն, հասկացողություն, դուխով հիմարությունը մի կողմ թողնել եւ գնալ իմաստության եւ ունենալ քաղաքական կամք։ Ես կարծում եմ հետեւյալը, իսկապես ողջունելի է այս մեր մեծ դաշինքի, ես կասեի իրոք մեծ, որտեղ մինչև հիմա 5 հոգանոց նախընտրական դաշինքներ չեն եղել։ Մեր մեծ դաշինքի ստեղծման բանը եւ ամենակարևորը մի բան։ Մենք գտնում ենք, որ պետք է գնալ 21-րդ դարի համակայլ։ Հեռահաղորդակցման այն լայն հնարավորությունները, որ ներկայումս կան, հնարավորություն է տալիս առավելագույնս օգտվել մեր մեծ սփյուռքի առավելություններից։ Եվ ես ուզում եմ հատուկ կարդալ մեր մոտեցման հիմքում դրված ամենակարևորը, ամրապնդելով մեր ինքնիշխան պետության կարողությունները, նրա անմիջական աջակցությամբ, պայմաններ ստեղծել, որ մեր ինքնության պահպանման հենքով աշխարհով մեկ կազմավորվի ժամանակակից գիտելիքահենք, տեղեկացված միաձուլ մի այնպիսի հանրություն, որը որպես նպատակային գործունեության ունակ ամբողջական կառույց կկարողանա ապահովել եւ հայրենիքի անվտանգությունը, զարգացման հնարավորությունները, ինչպես նաեւ պայմաններ կստեղծի, որ ամեն օր մեր ազգակիցներն ապրեն ավելի արժանապատիվ, ավելի բարեկեցիկ կյանքով։ Ներկայումս իսկապես բոլոր հնարավորությունները կան, աշխարհում պետություններից բացի ձևավորում են սահմաններ չճանաչող հզոր կազմավորումներ, եւ որևիցե խնդիր չկա ազգային պատկանելության հիմքով, աշխարհով մեկ ստեղծել իսկապես 10 միլիոն հայության հայ ազգ կազմակերպություն, որի մայրաքաղաք պետությունը կլինի Հայաստան, որովհետև այս 2.5 միլիոն մնացած բնակչությամբ արտագաղթնել դեռ շարունակվում է, մենք ռեալ հնարավորություն չունենք կարճ ապագայում ոտքի կանգնել։ Մեր հնարավորությունը համախմբել աշխարհով մեկ մեր գումարային ներուժը։ Եվ դրա համար ես շատ ուրախ եմ, որ մեր դաշինքը ռեալ հնարավորություն կստեղծի հաղթանակի դեպքում իսկապես առաջնային կարևորագույն քայլերն անել, սահմանադրությունը փոխել, հնարավորություն ստեղծել, որ մեր բոլոր դրսում գնացած թեկուզ խոպանչիները, մյուսները եւ մեր բոլոր քաղաքացիները իրավունք ունենան եւ ընտրել եւ ընտրվել, որովհետեւ սա հայտարարություն է Հայաստան ոմենակ հələ պատկերացեք ինչ լկտիության աշճան, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, ինչ իրավունք ունեն Արցախի մտավորականները ինձնից պահանջելու, որ հրաժարական տան, երբ որ նրանք ինչ չեն ընտրել։ Ներողություն, իսկ ընտրողներն են մենակ Հայաստանի համար է ամբողջ երկիրը հնարավորություններ։ Ես կարծում եմ ոտքի կանգնելու ռեալ հնարավորություններ դեռ կան եւ շատ ուրախ եմ, որ իսկապես մեր հետ էլ համագործակցեն շատերը եւ մենք փորձենք բեկում բցնել ոչ Նիկոլին, ոչ Ռոբին, ոչ նախիններին, ոչ ներկաներին, մենք իսկապես պետք է լինենք երրորդ ուժ, որը կուղորդի, կտանի, կպայքարի, որպեսզի ինչ որ մի ձևի վերջապես դուրս գանք այս խորը անդունդից։ Սա ճահիճ է, հնարավոր չի, ապրել արդեն հնարավոր չի։ Ինչ կինոփառատոնը ինչի մասին եք խոսում։ Լավ, այսքանը։ Մենք պատիվ ունենք մեր դաշինքում մեզ հետ որպես գործընկեր ունենալու նաև
Հայաստանի կանաչների կուսակցությանը, որի ներկայացուցիչ Գևորգ Արզումանյանը կարտահայտի իր պատկերացումները մեր դաշինքի, մեր գործունեության վերաբերյալ։ Ես կփորձեմ խոսել բնապահպանական խնդիրներից կարճ համառոտ ուղղակի, քանի որ Հայաստանի կանաչների կուսակցությունն եմ ներկայացնում։ Բնապահպանական խնդիրները շատ կարևոր են, ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհի համար։ Եթե անգամ ստեղծենք այնպիսի պետություն, որը լինի արտաքին վտանգներից զերծ, լինի սոցիալ-տնտեսական վերելքով, ազգային արժեհամակարգով եւ այլն, սակայն լուծված չլինեն բնապահպանական եւ էկոլոգիական խնդիրները, ապա կունենանք շրջակա միջավայրի աղտոտվածության հետևանքով վատառողջ, բնական աճի հեռանկար չունեցող հասարակություն, որի արդյունքում այդ ամենը, այդ առաջի արտահայտված այդ ամբողջ հաջողությունները, ձեռքբերումները իջի կդառնան։ Հետևաբար անհրաժեշտ է ձևական միայն թղթի վերագրված գործողություններից անցնել գիտական պրակտիկ հիմնավորված ծրագրերի մշակման ու իրականացմանը, որի արդյունքում հնարավորինս արագ պետք է իրագործվեն օդային, ջրային, հողային պաշարների գույքագրումն ու դրանց վիճակի բարելավման միջոցառումները։ Եվ խնդրահարույց շատ կարևոր է խնդրահարույց հանքարդյունաբերությունը։ Խնդրահարույց հանքարդյունաբերության նպատակարարությունը պետք է վերանայվի, որոնք առաջացնում են լուրջ խնդիրներ էկոլոգիական եւ բնապահպանական։ Իսկ պաշարների շահագործումը համապատասխանեցի միջազգային չափորոշիչներին։ Շրջակա միջավայրը աղտոտողները պետք է պատասխանատվություն կրեն խիստ ձևով, իսկ հանքարդյունաբերության կողմից բնության արդյունաբերողների կողմից բնությանը վերականգնման նպատակով վճարվող գումարները պետք է էականորեն բարձրացվի, դրանք շատ չնչին են եւ դրանք վարվում են այնպես բնության հետ, ինչպես ցանկանում են։ Հայաստանի բնական պաշարները ըստ անկախության հռչակագրի 7-րդ հոդվածի պետք է լինեին ազգային սեփականություն, սակայն սահմանադրության փոփոխված տարբերակով 10-րդ հոդվածով դրանք համարվում են պետական սեփականություն եւ տնօրինում են ըստ կառավարության քմահաճույքների, ոչ միայն վարձակալություն են տրվում օգտագործման, այլ նաեւ որպես սեփականություն, որի արդյունքներից անմաս է մնում ազգաբնակչությունը։ Պետք է ձևավորվի, եթե լինի ազգային սեփականություն, ապա պետք է ձևավորվի համապատասխան հիմնադրամ, որում պետք է կուտակվի այդ շահագործումից համապատասխան ներդրումները, մուծումները եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա բաժնեմաս այդ արդյունքից։ Հայաստանի կանաչների կուսակցությունը, որ հիմնադրվել է 1998 թվականին, անձինս բազմափորձ նախագահ կուսակցության Արմենակ Դովլաթյանի, իզորու է օժանդակել լուծելու վերոնշյալ խնդիրները մեր հաջողության դեպքում, որը անպայման կլինի։ Եվ եթե կարելի է մի նախադասություն 13 թվի վերաբերյալ այս խորհրդի Զարթոն գաղափարաքաղաքական ակումբի հայտնի տոմարագետ Սերգեյ Սիմոնյանի կարծիքով, ոչ թե կարծիքով, այլ հիմնավորմամբ, 13 թիվը համարվում է կարևոր անցումային ջրբաժանի սկիզբ։ Դա մեծ խորհուրդ ունեցող թիվ է։ Եթե այդ շեմը անցնում ես դրական բարձր տրամադրության եւ նպատակներով, ապա մտնում ես բարեմտության, բարեփոխման, վերափոխման ու վերելքի ուղի։ Եթե հակառակ զգացմունքներով, ապա ոչ նպաստավոր ուղի։ Դրա համար այդ 13 թիվ էսպես վիճելի կարգավիճակ ունի։ Սակայն Ազատ հայրենիք դաշինքը իր ազնվություն, իմաստություն կամ կարգախոսով ընտրել է առաջին ճշմարիտ եւ դրական վերափոխումների ուղին եւ պատրաստ է պետությունն ուղղորդել հենց այդ ուղիով։ Շնորհակալություն։ Երեք մեր դաշինքը հարստացրած եւ մեզնով վստահ եմ հարստացած Արդարություն կուսակցության ղեկավար Արթուր Բալոյանը այսօրվա մեր հիմնական զեկուցողներից մեկն է, կարտահայտի իր վերաբերմունքը եւ դաշինքին եւ ընդհանրակարգերին, դաշինքի կողմից առաջադրվող, ինչպես նաեւ իր պատկերացումները հետագա զարգացումների վերաբերյալ, որից հետո մենք կլսենք հարցերը եւ իհարկե մեր վարչապետի տեխնատուն եւ ազգային ժողովի նախագահի տեխնատուն, եթե հավելումներ ունեն, կկատարեն։ Համեցեք պարոն Բալոյան։
Շնորհակալություն, ինչպես արդեն ասացի ավագ գործընկերների կողմից, մենք նոր ենք միացել արդեն ձևավորված դաշինքին եւ ես ուզում եմ ներկայացնել ընթերցել հայտարարությունը Ազատ հայրենիք դաշինքին միանալու մասին Արդարություն կուսակցության կողմից եւ այսպես Արդարություն կուսակցությունը միանում է Ազատ հայրենիք քաղաքական դաշինքին ազդարարելով նոր ձևաչափի համագործակցության սկիզբ։ Մենք որոշում ենք համատեղել մեր ջանքերը արդար, բարեկեցիկ, հզոր, ինքնիշխան պետություն կառուցելու գործում։ Անհրաժեշտություն ենք տեսնում ձևավորել համագործակցություն, որը կքննարկի երկրի առջև ծառացած խնդիրները եւ կառաջարկի մարտավարական ու ռազմավարական լուծումներ։ Մեր նպատակն է ամրապնդել ազատությունը, հավասարությունը, համերաշխությունը, արդարությունը, օրենքի գերակայությունը։ Մենք պայքարում ենք այնպիսի պետության համար, որը ոչ ոքի չի լքում։ Մենք անտարբերությունը համարում ենք կարևորագույն քաղաքական խնդիր, որը հարկավոր է չեզոքացնել։ Մենք արձանագրում ենք բոլոր ոլորտներում համակարգային եւ հայեցակարգային մոտեցումների բացակայությունը, կառավարման անարդյունավետությունը։ Հանուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ամրապնդման, դրան նպաստող ծրագրերի, գործողությունների մշակման եւ իրականացման անհրաժեշտ է իշխանության բոլոր թևերի տարանջատումն ապահովող իրական ժողովրդավարական պետություն, օրենքի գերակայություն, խոսքի ազատություն, տեղեկատվություն եւ քննարկում, անձնական կյանքի գաղտնիության եւ մարդու արժանապատվության պահպանում։ Վստահ ենք, որ հանուն արդարության, հանուն ինքնորոշման, հանուն կառուցողականության, հանուն զարթոնքի, հանուն ժողովրդավարության եւ հանուն ազգային ավանդույթների պահպանման ձևավորված Ազատ հայրենիք դաշինքը կարող է իրականացնել իր առջև դրված խնդիրներն ու հասնել հռչակված նպատակներին։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հարցերին անցնելուց առաջ միայն մի տեղեկատվություն տալ։ Շատ ճշգրիտ գիտական հասարակական կարծիքի ուսումնասիրման արդյունքներում ակնհայտ է դարձել, որ բնակչության Հայաստանի քաղաքացիների 55%-ից ավելին դեռևս վերջնականապես կողմնորոշված չէ։ 25-30%-ը ասում են դեռ չենք որոշելու մենք ում օգտին ենք վարկելու եւ մոտավորապես 20%-ը ասում են չենք մասնակցելու։ Երբ հանրության մեջ մտահոգություն կա, թե որ քաղաքական ուժը ինչ դիրքորոշում պիտի ունենա, մասնավորապես երբ մեր համագիրներն են հետաքրքրում այդ հարցով, նրանք այսօրվանից կարող են պատկերացնել, որ այս հրապարակային հանդիպումից հետո չկողմնորոշվածների մեծ մասը, որ այլ ընտրանք էին փնտրում, նրանք այդ այլ ընտրանքը ստանում են։ Եվ մեր հիմնական գործերից մեկը մեր քաղաքացիներին այդ այլ ընտրանքի հնարավորությունը ներկայացնելն է։ Ես այ անունից առանձնապես որևէ բան ասելու չունեմ, ի սկզբանե ստեղծված ենք եղել որպես միավորում, ազգային ինքնորոշում միավորում, այսինքն ազգային նպատակների համար ժողովրդավարական սկզբունքներով ազգի առողջ ուժերը միավորելու ձգտումով եւ այս դաշինքը իր մասնակիցների նույնիսկ տարաձայնություններով գալիս է ոչ թե նրանց միանմանացնելու, այլ ազատությունները պահպանելով, դրանք զարգացնելով, հզորանալու։ Այժմ մի հավելում ունի հարգարժան Անդրեաս Ղուկասյանը, այնուհետև կլսենք Միքայել Հայրապետյանի լրացումները։ Ազատ հայրենիք դաշինքի ստեղծմանը նախորդել է ձեզ հայտնի 7 կուսակցությունների համագործակցությունը։ Մենք միավորվել էինք մեր երկրի անկախ արտաքին քաղաքականության իրականացնելու հարցի շուրջ եւ ամենակարևորը մեր երկրում բացարձակ ժողովրդավարություն հաստատելու նպատակի շուրջ։ Այս տարի փետրվարի 8-ին մենք առաջարկ ներկայացրեցինք Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովին համապատասխան նոր սահմանադրության փոփոխության վերաբերյալ։ Այդ հանձնաժողովը պարզվեց, որ կազմալուծված է այսօրվա օրով եւ այդ պահին, երբ առաջարկը ներկայացրել ենք, եւ առհասարակ այդ հրճակված կարևորագույն գործառույթը, որը Նիկոլ Փաշինյանը նախաձեռնել էր 2 տարի առաջ, ըստ էության ձախողվել է։ Մեր դաշինքի կողմից Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահի թեկնածու առաջադրվել է Պարույր Արիկյանը, ազգային ինքնորոշման միավորում կուսակցության նախագահ։ Մենք համակարծիք ենք, որ բոլոր նպատակներին հասնելու
հենարանը, ազգային համախմբման հենարանը, դա բացարձակ ժողովրդավարություն եւ անկախ արդարադատություն երկրում հաստատելու հրամայականն է։ Եվ մենք զրոյից չենք մոտենում այս հարցին, ունենք տարիների ընթացքում ձևավորված եւ կուտակված միջազգային փորձի հիման վրա մշակված մոտեցումներ, որոնք համարում ենք շատ կարևոր պլատֆորմ մնացած բոլոր խնդիրների, մնացած բոլոր նպատակների հասնելու համար, այն ինչ որ մենք այսօր ձեզ ներկայացրեցինք։ Եվ դրանով ուզում եմ ընդգծեմ, որ մեր համագործակցությունը ի սկզբանե եղել է քաղաքական համագործակցություն։ Արտահերտ ընտրությունները մեկնարկեցին եւ մենք դրա համար մեր պարտքն ենք համարում այդ ընտրություններում մասնակցել։ Բայց կարևորում ենք այն քաղաքական համագործակցությունը, որը որ արդեն մեր մեջ կա եւ ունի կոնկրետ արդյունքներ։ Շնորհակալություն։ Եթե կարելի է հարցերին անդրադառնանք, թե ասելիք կա։ Ողջույն հարգարժան պարոն Հայրապետյանը մի քանի խոսք ունի, այնուհետև մենք ձեր տրամադրության տակ ենք։ Իդեպ ասեմ, որ 13 թվի վերաբերյալ մեկնաբանությունը բխում էր այն գաղափարից, որ մենք մեր պաշտոնական համարն է ընտրացուցակում 13-ը։ Կա նաև այլ մեկնաբանություն, Աստված մեկն է եւ ներկայանում է Սուրբ Երրորդությամբ։ Այնպես որ մեզ 13 թիվը ոչ միայն չի տխրեցնում, այլ ընդհակառակը նոր մեկնաբանությունների է դրդում։ Այժմ լսենք պարոն Միքայել։ Այլ ինչ վախենալ, 13 թիվ աշխարհի չեմպիոն դարձավ շախմատի հայազգի Կասպարովը, հա, այնպես որ շատ էլ լավ թիվ է։ Հետո մեր վարչապետի տեխնատուրի ծննդյան օրն է 13-ը, այնպես որ ամեն ինչ իր տեղում է։ Այնպես որ ամեն ինչ լավ է։ Խնդիրը հետևյալն է, մեկ անգամ եւս կրկնում եմ։ Սա Ռուսաստանի կողմից այս պահը ընտրված եւ ընտրություններ անցկացնելը արտահերթ Ռուսաստանի կողմից թելադրված քայլ է, մենք այլ ընտրանք չունենալով է, որ մասնակցում ենք։ Ինչպես Անդրեաս Ղուկասյանն ասաց, այս համախմբումը շատ ավելի վաղուց էր սկսված, որի համար առաջին հերթին երախտագիտություն եմ հայտնում ժողովրդավարական հայրենի կուսակցության առաջնորդ Պետրոս Մակյանին, որովհետև իր գաղափարներ ինքը սկսեց, հետո մենք միասին փորձեցինք մեր մյուս ընկերներին հրավիրել, բոլորի հետ բանակցություններ ունեցանք։ Բայց նորից վերադառնամ այս ընտրություններին։ Այս ընտրությունները ճորոմ բաներ չասենք, թե Հայաստանի ապագան է, որոշվում այստեղ, մենք Ջրբաժանի առջև ենք, այս ժողովուրդը միշտ էլ իր աշխարհագրական դիրքով, իր քանակով, մշտապես Ջրբաժանի առջև է կանգնած եղել։ Խնդիրն այն է, որ այստեղ հիմա բախվում են, ինչպես 1000 տարի առաջ, երկու քաղաքակրթություններ եւ դարձյալ մեր հայրենիքում։ Մենք մի նոր Մանասկերտի ճակատամարտի առջև ենք կանգնած։ Սա է էականը, թե չէ ինչ ընտրություններ, ինչ բան, ընտրությունը վաղը ճակատամարտում կերևա։ Մենք քաղաքակրթական ինչ ընտրանք ենք կատարելու։ Մենք մեռնող, փթող ռուսական կայսրության փեշերից պիտի կարճենք, թե մեր հարազատ քաղաքակրթական արյալում կհայտնվենք վերջապես։ Իսկ դրա առաջին քայլը մենք Ռուսաստանի դեմ ոչինչ անել չենք կարող, իր հսկա ծավալ, հսկա տեսակ հարցակվեց մեզ վրա, 44 օր մեր դեմ պատերազմ տվեց իր եղբայր Թուրքիայի հետ եւ մեզ խայտարակ պարտության մատնեց Ռուսաստանը։ Մենք նրան ասիմետրիկ հարվածներ կհասցնենք այստեղ։ Առաջին գործը, որ կլինի ռուսաց լեզուն, նրանց հոգևոր կարկասը, ինչպես Պուտինն էր ասում, կվտարենք Հայաստանից, որից հետո, որովհետև միշտ գաղափարներն են առջևից գնում, լեգիոնները հետևում են դրանց, գաղափարների հետևից, իդեաների հետևից են գնում լեգիոնները, երբ որ կվտարենք նրանց հոգևոր առանցքը, բուտաֆորիկ այս մեզ չպաշտպանող, մեր վտանգավորության, ոչ թե անվտանգության, այլ վտանգավորության երաշխիք ձրյակեր այս ռազմաբազան այստեղ այլևս անելիք չի ունենա։ Մենք մեր ընտրությունը կկատարենք քաղաքակրթորեն։ Մեր պայքարը սրա համար է, եւ սա հարթակ է, ազգային ժողովի ընտրությունները, այս արտահերթ ընտրությունները հարթակ են, որ մենք մեր դրոշակը Մանասկերտի ճակատամարտի ճիշտ խրամատում բարձրացնենք, եւ այդ դրոշակը բարձրացված է։ Ուրեմն
Աստված մեզ հետ է, հա, ոնց եք ասում, պարոն Հայրիկյան, եւ օրհնյալ է մեր ուղին, եւ կհաղթենք, որքան էլ նենք է թշնամին, հա։ Եվ շնորհակալություն։ Մեզ համար շատ հաճելի է, որ այսօր ներկայանալ կարծում եմ, որ ընկերներիցս, մեր գործընկերներից որևէ մեկը դեմ չի լինի, եթե Շանթ Հարությունյանը իր ողջունի խոսքը ասի կամ խանդավառության խոսքը, չգիտեմ։ Կամ հայանքի խոսքը խնդրեմ, պարոն Հարությունյան, խնդրում ենք։ Չգիտեմ ինչ ասեմ, տենց ողջունում եմ, հա, այս նախաձեռնությունը կարծում եմ շատ լավ է, ճիշտ է։ Ու իմ դիրքորոշումը այնն է, որ ես չեմ մասնակցում ընտրություններին, առայժմ որևէ կառույցի աջակցելու որոշում չունեմ, բայց միանշանակ վստահում եմ Պաուլ Հայրիկյանին իր անցյալ գործունեությունը, Միքայել Հայրապետյանին, իհարկե մի վերապահում կա, որ կարծում եմ Նիկոլը Դավաճանն է, հատկապես ձեր երկուսի գործունեությունը, պարոն Սադրյանի գործունեությունը չասեմ թե վստահում եմ, բայց շատ գնահատում եմ երկարամյա պայքարը իրա։ Անդրեասի հետ առիթ ունեցել եմ փոքրիկ պայքարի դրվագի, ուրախ եմ, որ նույն դաշինքը միասին ձևավորել եք, չեմ կարող անպայման վստահության մասին ասեմ, բայց պայքարել եմ, պայքարող մարդ է, այդա ողջունում եմ։ Մյուսները կներեն չեմ ճանաչում։ Տենց հաջողություն եմ մաղթում, ուզեի որ դուք հաղթեք։ Գուցե ես կարողություն չանեմ ձեր օգտին կամ որևէ մեկի, չգիտեմ, դեռ որոշում չեմ կայացրել, որտեղ ինքս հեռու եմ մնում, բայց ուզեի որ դուք հաղթեք։ Շնորհակալություն։ Եթե կարելի է արդեն հարցերին անցնենք, եթե դեմ չեք։ Նախ ներկայացրեցիք Արցախի ձեր ծրագրում, որ նախատեսում եք Արցախի ճանաչում, Շուշին եւ Հադրութը Արցախի կազմում, ինչպես եք պատկերացնում, երբ Հայաստանը ինքը չի ճանաչել Արցախի անկախությունը։ Մեծագույն սխալ է եղել այլ քաղաքականությունը, որը որ ըստ էության Արցախի կարգավիճակի հարցը կախման մեջ դրեց Ադրբեջանի կամքից։ 30 տարի բանակցությունների այդ ձևաչափի գլխավոր մոտեցումը եղել է այն, որ Ադրբեջանը պետք է իր համաձայնությունը տա Արցախահայության ինքնորոշման իրավունքը ճանաչելու հարցը։ 44 օրյա պատերազմից հետո անհնար է նույն հունով շարունակել այդ բանակցությունները։ Դա նշանակում է անտեսել այն փաստը, որ Ադրբեջանը կոպտորեն խախտել է միջազգային հարաբերությունների կարևորագույն սկզբունք՝ վիճելի հարցերի լուծումը խաղաղ ճանապարհով։ Հայաստանի համար կարևոր խնդիր է այս տարվա ՄԱԿ-ի վեհաժողովում պատշաճ կերպով ներկայացնել Արցախի անկախության հռչակման իրավական հիմքերը։ Եվ վստահեցնում եմ ձեզ, այդ իրավական հիմքերը ավելի ամուր են, քան Կոսովոյի կամ ցանկացած այլ նախադեպի, որի մասին շատ են խոսում, եւ մենք այն բացը, որը որ քաղաքականության մեջ ունեցել ենք, պարտավոր ենք լրացնել, ներգրավելով բոլոր այն միջազգային հարթակները, որոնք որ իրավասություն ունեն նման հարցերում ներգրաված լինելու։ Ինչ վերաբերվում է ԵԱՀԿ-ին, ապա Հայաստանի կարևորագույն խնդիրն է արձանագրել, որ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան խախտել են Հելսինկյան ավարտական ակտի ԵԱՀԿ-ի հիմքում դրված գլխավոր հիմնարար փաստաթղթի կարևորագույն սկզբունքները։ Եվ շատ կարևոր հարց է, որոնք են դրա հետևանքները։ Այդ պետությունները պիտի շարունակեն մասնակից լինել Մինսկի կոնֆերանսին։ Թե ոչ, եթե իրենք շարունակելու են մասնակցել, դրանով ԵԱՀԿ-ն խրախուսելու է ուժով վիճելի հարցերի կարգավորումը։ Մենք գտնում ենք, որ այս հարթակներում, նշված հարթակներում ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի մեծ ներուժ կա Արցախի հանրապետության ճանաչման հարցը առաջ տանելու համար։ Մենք ունենք այսօր աջակիցներ։ Գիտեք, որ անցյալ տարի նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի սենատը կոնսենսուսով
բոլոր քաղաքական ուժերը Ֆրանսիայի միավորվեցին Արցախի հանրապետության ճանաչման գաղափարի շուրջ։ Սա մի հենարան է, մի քաղաքական հենարան է մեզ համար, որտեղ Ֆրանսիան գերտիրություն է։ Կարող եմ ձեզ վստահեցնել, որ նմանատիպ մոտեցում առկա է եւ ԱՄՆ-ի մոտ, եւ եվրոպական շատ պետությունների մոտ, եւ Հայաստանից է այսօր կախված։ Հայաստանի անկախ արտաքին քաղաքականությունից է կախված։ Մենք այդ ներուժը կարող ենք օգտագործել իշախ Արցախահայությանը, իշախ Հայաստանի, իշախ մեր ազգի, մեր ժողովրդի, թե ոչ։ Մենք այսօր կարող ենք դա անել, որովհետև այստեղ ներկայացվածները ոչ Մոսկվայից, ոչ որևէ այլ պետության ղեկավարությունից կախում չունեն, ոչ էլ հայկական օլիգարխիայից։ Մենք մեր կյանքի ընթացքում, մեր քաղաքական գործունեության ընթացքում բանտ գնալով, այսպես ասած, զրկվելով բազմաթիվ շատ հնարավորություններից, բայց մերժելով այնպիսի առաջարկներ, որոնք որ մեր քաղաքական կենսագրության վրա խաչ կդնեին։ Ձեռք բերեցինք այդ անկախությունը, այդ ազատությունը։ Եվ դրա համար մենք ունենք ներուժ Հայաստանի անկախ արտաքին քաղաքականությունը իրականացնելու համար։ Ի տարբերություն շատ մյուս քաղաքական գործիչներից։ Շնորհակալություն, քանի որ անվտանգության խնդիրը չափազանց կարևոր է, թեև պարոն Հապետյանը նկատեց, որ ազատությունը ավելի կարևոր է, սակայն ազատ լինելու համար ֆիզիկական գոյություն է անհրաժեշտ։ Ինչպես եք պատկերացնում ապահովել Հայաստանի Արցախի անվտանգությունը, եթե նաև նախատեսում եք, որ ռուսական ներկայություն չպետք է լինի տարածաշրջանում, եւ նաև ինչ եք կարծում, հիշատակում եղավ մեկ դար առաջ դեպքերին 20-ական թվականներ եւ այլն, ինչ եք կարծում, որպես պայմանական ասենք անգլիական նավերը կբարձրանան հայոց լեռներ, համեցեք։ 22 թվականին լրանում է ռուս-հայկական համատեղ զորախմբի վերաբերյալ պայմանագիրը։ Դուք բոլորդ տեսաք մայիս ամսվա ընթացքում ադրբեջանական զորքերը հատել են Հայաստանի սահմանը, ըստ այդ պայմանագրի 102-րդ բազայի ստորաբաժանումները պետք է անցնեին Հայաստանի ռազմական վերնախավի կառավարման ներքո։ Դա տեղի ունեցավ։ Դա տեղի չունեցավ։ Այսինքն մենք ունենք ռազմական պայմանագիր, որը չի գործում մեզ համար։ Պետք է շարունակել այդ պայմանագիրը։ Բնականաբար Հայաստանի ընտրությունն է եւ հնարավորությունն է այդ պայմանագիրը չշարունակել։ Նույն ձևով 22 թվականին լրանում է հակաօդային պաշտպանության միասնական համակարգի վերաբերյալ պայմանագիրը։ Ինչպես է աշխատել ՀՕՊ-ը 44-օրյա պատերազմում, բոլորը տեսան։ Պետք է մենք շարունակենք այդ պայմանագիրը, թե ոչ։ Մեզ համար ակնհայտ է, որ ոչ։ Եվ այլընտրանքը այսօր, ինչպես արդեն ասեցի, այլ պետությունների օժանդակությունն է այդ թվում հայկական բանակի վերազինման, վերակազմակերպման եւ վերապատրաստման հարցում։ Ֆրանսիան, ԱՄՆ-ն, մասնավորապես Ֆրանսիան բացահայտ եւ բազմաթիվ անգամ իր աջակցությունը Հայաստանին տրամադրելու պատրաստակամության մասին հայտնեց։ Չտեսնել դա միայն կույրը կարա։ Դա հնարավորություն է, որ այսօր կա եւ մեզ համար անհրաժեշտ է։ Այսօրվա իշխանությունները չեն կարող վարել անկախ արտաքին քաղաքականություն։ Եվ իսկապես այս քվեարկությունները հանրաքվե են։ Մարդիկ ուզում են, որ Հայաստանը շարունակի մնա Ռուսաստանից կախվածության մեջ գտնվող պետություն։ Թե կողմ են արտահայտվելու Հայաստանի ինքնիշխանության։ Դրանից կախված է մեր անվտանգությունը։ Հրաժարվել այն պայմանագրերից, այն անվտանգության համակարգից, որը որ չի գործում, եւ ստեղծել նորը, որը որ իսկապես պաշտպանություն կստեղծի մեր երկրի համար։
Ինչ վերաբերվում է Արցախի անվտանգության։ ՀՀԿ-ն 30 տարվա ընթացքում մշակել էր Արցախի անվտանգության համար 4 սցենարով տարբեր խաղաղարար օպերացիաներ։ Դրա համար բացի Մինսկի խմբից ստեղծված է եղել բարձրագույն պլանավորման խումբ, որտեղ որ ներառված էին միջազգային խաղաղարար օպերացիաներ իրականացնելու փորձ ունեցող ռազմական մասնագետներ տարբեր պետություններից։ Այդ բոլոր ծրագրերը Արցախի անվտանգության վերաբերող այսպես կոչված միջազգային երաշխիքները մադրիդյան սկզբունքների 6-րդ կետը ենթադրում էին, որ 94 թվականի շփման գծից մինչև Հայաստանի Հանրապետության սահմանները անվտանգության գոտում պետք է տեղակայվեն միջազգային խաղաղարար ուժեր։ Ինչպես տեղակայվեն, ինչպես իրենք իրականացնեն իրենց գործառույթները, մանրամասն մշակված է եղել։ Այսօր եւ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան պնդում են, որ Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայությունը Արցախում ժամանակավոր երևույթ է։ ՀՀԿ-ն ունի կամք պնդելու, որ Արցախի անվտանգության գոտի պետք է մտնեն միջազգային խաղաղարար ուժեր։ Դրա համար կոչ են անում Հայաստանին եւ Ադրբեջանին վերսկսել Մինսկի խմբի հովանու ներքո բանակցությունները։ Այդ բանակցությունների օրակարգը չի փոխվել։ Ոչ Արցախահայության ինքնորոշման իրավունքից են հրաժարվել, այսինքն այդ իրավունքը գերտիրությունները ճանաչել էին դեռևս 2007 թվականին եւ այս ողջ տարիների ընթացքում դա դրված էր սեղանին, որ Ադրբեջանը պետք է ճանաչի Արցախահայության ինքնորոշման իրավունքը եւ պետք է համաձայնվի հանրաքվեի հետ։ Այդ ամենից ոչ մեկ չի հրաժարվել, բացի Ռուսաստանից։ Ռուսաստանն էլ չի կարող բացահայտ դրան դեմ դուրս գալ։ Փորձում է այլ ձևաչափեր հորինել, ինչպես որ մենք տեսանք այս վերջի երակողմ ձևաչափի առաջարկը սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցում։ Դա էլ խստորեն կանխվեց Ֆրանսիայի կողմից։ Տեսակ բոլորդ այս վերջի օրերի ընթացքում։ Հայաստանի անկախ արտաքին քաղաքականություն իրականացնող կառավարությունը իսկապես կարող է արմատական փոփոխություն մտցնել այս անորոշ իրավիճակի մեջ, որը ստեղծված է արհեստականորեն Նիկոլ Փաշինյանի կառավարության կողմից։ Այնպես չի, որ Հայաստանը անպայման պիտի այս սցենարով գնալ այս 44-օրյա պատերազմի արդյունքում։ Սա ռուսական ազդեցության հետևանք է, ռուս-թուրքական եւ ռուս-ադրբեջանական օրակարգի թելադրումն է Հայաստանին, որը մեզ համար անընդունելի է։ Մեր քաղաքական համագործակցությունը սկսվեց հենց այդ կետից։ Անցյալ տարի դեկտեմբերի 30-ին 7 կուսակցություններ միավորվեցին եւ ասեցին, որ այդ ճանապարհը մեզ համար անընդունելի է։ Եթե դուք հիմա հարց տաք, կապիտուլյացիոն այդ համաձայնագրերը մեր հաղթանակի դեպքում մենք պահպանելու ենք, թե ոչ, իմ պատասխանը ձեզ ոչ։ Նոյեմբերի 9-ի այդ համաձայնագիրը այսինքն չեղարկելու է։ Իհարկե, եւ դրա համար կա լրջագույն միջազգային աջակցություն։ Պարոն Հայրիկյան, ավելացնելու բան ունեք։ Ես ուզում եի ասել, որ համաձայնագիր չկա եւ եթե նույնիսկ պայմանագիր լիներ վավերացված չազգային ժողովների կողմից, ես մի այլ բան եմ ուզում ասել, սկզբունքային գնահատական։ Նայենք մեր պատմությանը։ Եթե ռուսները մեր դաշնակիցն են, ապա մեր պատմության որ փուլում է, որ նրանք նպաստել են մեր ազգային երազներից որևէ մեկի իրականացմանը։ 1918 թվականին վերականգնվեց հայկական պետականությունը։ Եվ եթե խորանում ենք, հասկանում ենք շնորհիվ այն բանի, որ Ռուսաստանը այս տարածաշրջանում չկար։ 91 թվականին Գայլցու օպերացիայի դադարեցումից հետո մենք նաև հաջողությունների հասանք մեր ազգային անվտանգային հարցերում։ Ես չեմ ասի հաղթանակ, դա մոլորեցում կլինի։
Երբ ռուսները այստեղից հեռանում են, մեր վիճակը ոչ թե վատանում է, այլ ընդհակառակը։ Դա պատմական իրողություն է, որը ժխտել հնարավոր չէ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես Ռուսաստանի հետ հարաբերություններին, իհարկե մենք կուզեինք, որ Ռուսաստանը, որտեղ մենք ունենք միլիոնավոր հայրենակիցներ, եւ Ռուսաստանը երկիր, որի հետ մենք նաեւ մշակութային կապեր ունենք, լիներ այնպեսին, որ մենք նրան վստահեինք, բայց այսօր մեր ընդունած որոշումների հիմքում ոչ թե մեր դիրքորոշումն է ընկած, այլ Ռուսաստանի դիրքորոշումը։ Միայն մտավոր թերի զարգացածը կարող է Ռուսաստանի քայլերը տեսնելուց հետո համարել, որ այնուամենայնիվ պետք է Ռուսաստանի հետ կապ պահպանել։ Այսինքն Ռուսաստանն է մեզ դրդում այսպիսի որոշման։ Բոլորի համար ակնհայտ է, չէ՞, որ պատերազմի առաջին օրը կարող էր Պուտինը ընդամենը մեկ հեռախոսազանգով եւ Հայաստան եւ Ալիևին ասել վերջացնում եք մարտական գործողությունները, որովհետև ես Մինսկի խմբի, որպես Մինսկի խմբի անդամ պարտավոր եմ ապահովել խաղաղություն։ Բայց մենք տեսանք ինչով ավարտվեց։ Այնպես որ սրանք ոչ թե մեր մասնավոր նախասիրություններն են, այլ իրավիճակի Ռուսաստանի միջոցով իրավիճակի պարտադրած թելադրանքներից բխող եզրահանգումներ, ճիշտ եզրահանգումներ։ Մենք ուզում ենք երևի շնորհակալություն հայտնել այս հնարավորությունը մեզ ընձեռելու համար եւ մաղթել, որ ձեր եւ մեր երազները շուտ իրականություն դառնան։ Հասկանալի հարցեր կան էլի դրանք կպատասխանեք թե դրանք փոխանցենք ձեզ ներկայացրել անհասկացա։ Եթե հարցեր կան։ Հարցեր կան։ Բայց անսահմանափակ լինել չի կարող, չէ՞ դա։ Որքան ժամանակ ունենք Որքան հարցեր ունեք։ Նախ այսպեսի հարց պատրաստ եք կոալիցիա կազմել որևէ ուժի հետ, եթե անցնեք խորհրդարան։ Ամենադեպս ես անկեղծ ասեմ, բոլոր դեպքերում երբեք ոչ նախկինների եւ ոչ նիկոլականների հետ։ Դա բացառում միայն այն ուժերի հետ, որոնք կընդունեն մեր այս խաղապարական մոտեցումները, որը այսպես մանրամասն ներկայ։ Երբեք, մենք երբեք չենք կարող ոչ նախկին թալանչիների թողներեն ինձ այդ բարի համար, եթե այդքան կարևորում են, բայց իրոք նախկին թալանչիների եւ ոչ էլ այն հիմարների հետ, բացարձակ հիմարների հետ, որը կործանման տարեցին իրանց այսպես դուքով գլխարկ դնելով Հայաստան երկիրն ու հայ ժողովուրդ։ Մենք դրանց այդ դաշինքի մեջ չենք Քանի որ կան հարցեր, որոնց վերաբերյալ մենք միասնական որոշում դեռ չունենք, երևի ձեր հարցերին կամենան պատասխանել նաև մյուսները։ Դաշինքի վերաբերյալ ուզում եք որ Համակարգ կարծիք ենք եւ ինձ թվում է պարոն Սադոյանը շատ հստակ եւ հակիրճ ներկայացրեց մեր ընդհանուր պլատֆորմը։ Ես ուղղակի ուզում եմ ավելացնել, որ որքան էլ որ չեմ կարող չհամաձայնել այդպիսի դիրքորոշման հետ, հիշում եմ արդեն միջազգային դարձած ամերիկյան ասույթը never say never։ Դրա համար զգուշավոր կլինեմ այդ հարցերում, որովհետև եթե ինչ-որ մեկը սխալ դիրքորոշման է եղել եւ այդ սխալից հետ է կանգնում, ես պիտի ինձ հնարավորություն տամ ընդունելու նրա ուղղվելու տրամադրվածությունը։ Այսինքն չեք բացառում։ Ես չեմ ասում երբեք, բայց համամիտ եմ, որ այսօրվա իրենց դերքորոշումը, երեկվա իրենց դերքորոշումը մեզ այլընտրանք չի էլ թողնում։ Պատրաստ եք ուղիղ այսպես համագործակցել Թուրքիայի, Ադրբեջանի հետ, եթե իշխանություն ունենա։ Իլհամ Ալիևը հանցագործ է եւ այս իրողությունը պետք է պարզ ճանաչել։ Հիմա ձեր հարցը հետեւյալն է, պատրաստ եք հանցագործների հետ համագործակցել։ Մեր մոտեցումը հետեւյալն է, ոչ մի տեսակի հանցագործների հետ, ոչ Հայաստանի ներսում, ոչ Հայաստանից դուրս մենք պատրաստ չենք համագործակցել, որովհետեւ երբեք հանցագործների հետ համագործակցությամբ հնարավոր չի հասնել հանրային որևէ դրական արդյունքի։ Ինքնախապեյություն է դա։ Ես ներողություն եմ խնդրում, դուք կարծեք թե հարցրիք նաև Ադրբեջանի ոչ միայն իշխանավորիչի մասին, որովհետև հարգելի պարոն Անդրեասյանը շեշտեց այսօրվա իշխանություններին, բայց եթե ընդհանրապես ասենք, եթե Թուրքիան որոշ իրեն քաղաքակիրթ դրսևորել եւ ազգի հարգի միջազգային
պարտավորվածությունները որ ունի կամ մեզ հետ միասին որոշի իր երկրում կատարված ցեղասպանության հետևանքները վերացնելու ուղիներ որոնել, այդտեղ մենք բնականաբար պիտի աշխատենք, բայց ինչ վերաբերում է այսօրվա իշխանություններին, եւ Էրդողանը եւ Ալիևը քաղաքակիրթ երկրների կողմից ճանաչված են որպես բռնապետներ, որ նշանակում է հանցագործներ, այնպես որ ես նույնպես համակարծիք եմ։ Եվ քանի որ դուք շտապում եք եւ հարցերը մենք դες կփոխանցենք, ուղղակի որպես ամփոփում կարճ դուք Հայաստանի ապագան ամեն դեպքում տեսնում եք։ Ինքնիշխան Հայաստանի ապագան։ Ես առաջերտին կարևորում եմ Հայաստանում մնացել ընդամենը 2.5 միլիոն մարդ լավագույն դեպքում, բայց աշխարհում կա դարերի մեջ ապրող հայ ժողովուրդ, 10 միլիոն հայ ժողովուրդ, եւ ամենակարևոր խնդիրը Հայաստանաբնակների մասին չի խոսքը մենակ, հայ ժողովուրդը պետք է ունենա պայծառ ապագա եւ մենք Հայաստան մայրաքաղաք պետության պետք է չարչարվենք, որ հայ ժողովուրդը ապագա ունենա։ Այդ դեպքում մեխանիկորեն Հայաստանը կունենա եւ պայծառ ապագա, եւ լայն հնարավորություններ, եւ տնտեսական զարգացման։ Իսկ հայ ժողովրդի համախմբման համար ես կարծում եմ, այ մեր է ճաշինքը եւ մեր այդ հետագայում այսպես շարունակաբար ավելացող քաղաքական ուժերը մենք համատեղ ջանքերով իսկապես կստեղծենք այս 21-րդ դարի հեռահաղորդակցման դարի, երբ որ հեռավորությունը որևէ նշանակություն չունի, հեռավար կառավարմամբ, ինքնակառավարմամբ, հզոր ազգ կազմակերպություն իր մայրաքաղաք կենտրոն Հայաստան պետությամբ։ Այս խնդիրը մենք փորձենք լուծել։ Վստահ եմ, որ ձեր հարցը կապված չէր քաղաքացիական պայմանագրի կարգախոսի հետ, կարելի է ասել, որ այդ կարգախոսը այսօր շատերի կողմից բացասաբար է ընդունվում, որովհետև մարդիկ, ովքեր որ իրենց քաղաքականությամբ, իրենց ընդունած որոշումներով մեր երկրի ապագայի դեմ լրջագույն քայլեր կատարեցին, այսօր փորձում են այդ կարգախոսով հանդես գալ հանրության առջև, ինչը բարոյական առումով անընդունելի է։ Ես ասել եմ եւ կրկնում եմ նորից, իմ խորին համոզմունքն է, որ մեր պետության, մեր ժողովրդի դեմ մեծագույն ոտնձգություն է Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը այս ընտրություններում։ Կոնկրետ ինքը ոչ բարոյական, ոչ քաղաքական իրավունք այսօր հանդես գալու քաղաքացիների առջև որևէ քաղաքական ծրագրով իրավունք չունի։ Կպիտի զիջի այդ դերը որևէ մեկին իրենց քաղաքական թիմում, եթե այդպիսին կա։ Իսկ եթե իրենց քաղաքական թիմում այդպիսին չկա որևէ մեկը, ուրեմն իրենք ընդհանրապես պետք է ասպարեզից հեռանան։ Ինձ միշտ դուր է եկել եւ ես պետք է ընդհանրապես կրկնեմ մեզ հետ հավագործող Զարթոնք գաղափարական ակումբի պատմաբան Գուրգեն Կարապետյանի խոսքերը շատ հակիրճ մենք դատապարտված ենք հաղթելու միշտ եւ այսօր եւս բնականաբար ու սկիզբը պետք է դնենք այդ հաղթանակի Իլերումն պարոն Ղուկասյանի խոսքերի ասեմ, որ վերջին օրերի իրադարձությունները ցույց տվեցին, որ ընդհանրապես նույնիսկ մեկ օր իշխանության ղեկի մոտ լինելու իրավունք չունի այն քաղաքական ուժը, որի օրոք որևէ պետության համար կարևորագույն կառույցի արտաքին քաղաքականության նախարարության ողջ ղեկավար կազմը փոշիացվում է։ Այսինքն դա պետության դեմ ուղղված գործողությունների այնպիսի քայլ է, որին չկարողացան դիմանալ անգամ իր կողմից նշանակված նախարարները։ Այնպես ես ընդամենը որպես լրացում եմ ասում։ Նախորդ նախարարության ղեկավար կազմի համատեղ Շնորհակալություն
Բոլորիդ համեցեք պարոն Ղուկասյան։ Մեկ հավելում մենք նաև տարածել էինք այսօրվա հետ կապված, որ ներկայացնում ենք Ազատ Հայրենիք դաշինքի նախընտրական միջոցառումների ժամանակացույցը, որը որ կփոխանցենք ձեզ եւ կտարածենք բոլոր ԶԼՄ-ներին։ Այս բավականին կարճ նախընտրական քարոզարշավի ընթացքում մենք նախատեսել ենք 11 այցելություններ մեր հանրապետության տարբեր քաղաքներ, հիմնականում գրեթե բոլոր քաղաքները նախատեսել ենք այցելել եւ 11 հանդիպում Երևանում եւ 11 հանդիպումների ժամանակ 11 մամլո ասուլիս ԶԼՄ-ների համար, ինչի վերաբերյալ տեղի, վայրի, ժամանակի ավելի հստակ տեղեկությունը մոտակա օրերին պրես ռելիզի միջոցով։ Ձեր դեպքում թերևս 13 ավելի 13 հանդիպումը ճիշտ կլիներ։ Շնորհակալություն, հաջողություն է։ 11 հանդիպում եւ 2 դեբատներ, 13-ը դառնա։ Շնորհակալություն, հաջողություն Ազատ Հայրենիք դաշինքին։ Հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում հյուրընկալել էինք Ազատ Հայրենիք դաշինքին եւ դաշինքի կազմում էին Հայ կառուցողական կուսակցությունը նախագահ Անդրեաս Ղուկասյան, Հայաստանի պահպանողական կուսակցությունը նախագահ Միքայել Հայրապետյան, ազգային ինքնորոշում միավորումը նախագահ Պարույր Հայրիկյան, ազգային ժողովրդավարների դաշինքը նախագահ Արշակ Սադոյան, Հայաստանի կանաչների կուսակցությունը Գևորգ Արզումանյանն էր ներկայացնում այսօր եւ Արդարություն կուսակցությունը նախագահ Արթուր Բալոյան։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն նախընտրական այս շրջանում։